Պարոն Սահակյան, եւս մեկ անգամ շնորհավորում եմ, որովհետեւ առաջին հերթին նաեւ իրենց զավակներին, այսպես հայրենիքի համար զոհաբերած ծնողների օրն է։ Օրվա խորհուրդը ձեր համար այսօր որն է այս իրողությունների պարագայում։ Իրականում այսօր ստեղ ենք, որպեսզի շնորհավորենք մեր տղաներին այս գեղեցիկ օրվա կապակցությամբ բանակի օրն է։ Միշտ ասել ենք ու նորից կրկնում ենք, որպեսզի բոլորը իմանան, որ մեր զինվորները չեն պարտվել։ Մեր որ իջնում ենք դեպի Պանթեոն, մտնում ենք Պանթեոն, ձախ կողմում այն տղաներն են, ովքեր անկախություն են ձեռք բերել, անկախությունը հայրենիք ազատագրողներն են, իսկ ներքևին ու աջ կողմում գտնվողները այդ անկախությունը պահողներն են։ Այն ինչ որ կատարվել է, այն վերնախավը, որ գալիս էր, երեք եկել էր հարգանքի տուրք մատուցելու, դրանք էլ երկիրը հանձնողներն են։ Սա նորություն չէ, սա բոլորը գիտեն, ու պիտի պատմության մեջ անպայման ամեն ինչը իր տեղին գրվի։ Երեք որդուս ծնված օրն էր, ես որպես օր խորհրդանիշ չէի եկել, չէի ներկայացել, անկեղծ ասում եմ, եթե երեք տղայիս ծնված օրը չլներ, ես չէի գա եռաբլուր։ Չէի գա եռաբլուր, որովհետև ասենք ով իրավունք ունի օր որոշի ու ասի այդ օրը ինչ որ հարգանքի տուրք մատուցելու օրը Ռուբեն Ռուբինյանը պիտի որոշի, թե ես երբ գնամ եռաբլուր, թե չէ։ Ամենայն դեպս ասենք որ մեր համար ամեն օր հիշատակի օր է մեր ծնողներիս համար, զոհվածների հարազատների համար, եւ մենք հաճախակի շաբաթը 4-5 օր լինում ենք եռաբլուրում, կիսվում ենք մեր երեխեքի հետ մեր խոսակցությունով եւ մի քիչ թեթևացած գնում ենք տուն։ Երկրորդ տուն ասեմ, թե առաջի տուն ասեմ, չեմ էլ իմանամ։ Մի տուն ստեղ ունենք, մի տուն այն տոնը, որտեղ որ մենք ենք բնում։ Քանի որ մեր ընտանիքի մի մասը եռաբլուրում է։ Փառք մեր բոլոր նահատակներին, բան չեմ կարող ասեմ, նորից եմ ասում, հերոս տղաներ են եղել, այսօր որևէ մեկը չեկավ, որովհետև երեք արդեն եկել էին, իրանց ցուցումով եկել էին։ Որևէ մի վերնախավից ինձ թվում է մարդ չեկավ։ Չեկային, չէ, ես չեմ տեսել ու չեմ էլ ուզում տենամ, դրանք որ դեմից դուրս գամ, դի ճանապարհս փոխեմ։ Պետք չէ, նրանց տեղ գալը ավելորդ լարվածություն է ստեղծում, ավելորդ վերքի վրա աղ են լցնում, ավելի ցավ ենք մենք զգում։ Թող գնան իրանց կյանքով ապրեն, ամսի 30-ին էլ գնան, երաժշտություն տան, պարեն, ուրախանան, իրանց մենակ էդ ասազım։ Իրանց մենակ էդ ասազım։ Թող գնան ուրախանան, այդ ուրախությունը վայելեն, բայց շատ կարճ է մնացել։ Անկեղծ եմ ասում, ես այս հարթակի վրա նորից կրկնում եմ, եթե նորից ազգը թույլ տվավ այն սխալը, որը 21 թվին թույլ է տվել, ուրեմն ես կամ ազգը պետք է փոխեմ կամ ազգանոց պետք է փոխեմ, այ երկուսից մեկը պետք է անեմ, ուղղակի ամոթ է։ Ինչ ասեմ, եթե ուրախությունը մարդու համար է, ուրախանալը մարդու համար է, բայց այն արհամարական ուրախությունը, որ իրանք թռնում են վերև, իջնում են ցած, այդ ուրախություն չի, դա ամեն մի բառը, այսօր սկսել են մնացած նախարարները սրտիկ անել, սրտիկ արեք, գնացեք ձեր տանը սրտիկ արեք, բայց ոչ այն սրտիկը, որ ես էլ տենամ հոգեկան խանգարում ստանամ։ Դուք հոգեկան խանգարում ստացեք, մեղք ենք մենք, այն ցավերը, որ մենք տեսել ենք երիքը հետ մեզ, արդեն ձեր հերթն է, որ դուք ցավ տենաք։ Ուրիշ բան չեմ կարող ասեմ, այնքան եմ վրդովված, ուղղակի նույնիսկ մտքերս չեմ կարող ձևավորեմ ասեմ։ Ես էլ եմ շնորհակալ, լավ եղեք, մեր տղերքի նորից եմ ասում, տոնը թող շնորհավորնի, փառք բոլոր նահատակներին,